Առանց գլխավոր մարզ չի մնացել Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը ազգերի լիգայի C դիվիզիոնի 4-րդ տուրում մեր ընտրանին սեփական հարկի տակ 3 պարտվել է Հյուսիսային Մակեդոնիային։ Խաղից հետո ֆուտբոլի ֆեդերացիան հայտնել է, որ Ալեքսանդր Պետրակովը այլևս չի գլխավորի Հայաստանի ազգային հավաքականը, հեռացվել է։ Կեսգիշերից հետո հավաքականի տասնյակ երկրպագուներ հավաքվել են Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի շենքի դիմաց, պահանջել, որ ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքպեկյանը իջնի ու իրենց պատասխան տա։ Սակայն երկրպագուների հետ հանդիպման այդպես էլ չի գնացել Մելիքպեկյանը։